Ես ողջունում եմ մեր բոլոր ռադիոլսողներին ու ռադիոդիտողներին, գործարարալիքն եք դուք լսում կամ դիտում, իսկ եթերում հետախույզի օրագիր հաղորդումն է։ Առաջին խոսափողի մոտ հաղորդման հեղինակն է Վովա Վարդանովը, իսկ երկրորդ խոսափողի մոտ ձեզ համար աշխատում եմ ես, Սաթենիկ Զախարյանս։ Բարև ձեզ, պարոն Վարդանով։ Բարև ձեզ։ Այսօր կուզեմ խոսենք նրանից, որ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը սեպտեմբերի 5-ին ստորագրված բազմաթիվ հրամանագրերից մեկով իրենց պաշտպանության նախարարությունը, իրենց երկրի պաշտպանության նախարարությունը վերանվանեց պատերազմի նախարարություն։ Վերջին անգամ այդ անվանումը ունեցել է Երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտից առաջ։ Ըստ ձեզ, այս անվան փոփոխությունը ինչ է նշանակում, արդյոք դրանից ինչ-որ նպատակներ են ավելանում կամ ինչ-որ գործառույթներ են ավելանում նախարարության վրա, որը նախկինում չկար, եւ ինչ է նշանակում, արդյոք հարձակողական դիրքորոշումն է նաև նշանակում Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից։ Ոչ, այդ վերջի հարցին, որտեղ մեկը մյուսի հետ կապ ունի, բայց անմիջական չի կապը։ Ուրեմն ընդհանրապես պիտի հասկանանք, որ ոնց անվանես նավը, տենց էլ լողալու է։ Այդ ասացվածքը ես հիշում եմ մի հատ մանկական գիրք կար, ուրեմն կապիտան Վրունգելի արկածները։ Այնտեղ ուրեմն բանի անունը դրել էին, նավի անունը դրել էին Պոբեդա։ Բայց քանի որ այնտեղ ինչ-որ փեդի հետ խնդիր էր առաջացել, Պոն պոկել էր, դարել էր Բեդա։ Ու այդ նավը մշտական ինչ-որ փորձանքների մեջ էր, ասենք, հայտնվում, դա ալեգորիկ բանն է, պատմվածքը դրա մասին ոնց է ծրագրավորվում գործողությունները անգամ ուրիշների կողմից գործողությունները։ Դա հոգեբանական պատերազմ կոչվածի մի հատվածն է, մասսայական հոգեբանություն կարելի ասենց ասել։ Ես հենց այս նույն տաղավարում սրանից երևի առաջի անգամ 12 թե 13 տարի առաջ առաջարկում էի, եթե մենք խելք ունենք, պաշտպանության նախարարությունը վերանվանվի ռազմի նախարարություն։ Եթե աշխատողների, ծառայողների վրա այդ անվան փոփոխությունը այտենց չի ազդում, բնակչության մոտ ազդում է, բնակչությունը Տրամպը այդ վերանվանել է տվել, որովհետև բնակչությունը չի պատկերացնում, որ այն իրենց չաղ ու բախտավոր կյանքը գալիս է դրանից, որ զինվորական ուժով ապահովում են ճնշումները մյուս աշխարհի, փաստորեն մյուս աշխարհը ամբողջությամբ մյուս երկրները մոլորակի թալանվում են փաստացի գերտերության կողմից, որը աշխարհաբեկը, աշխարհի տերն է։ Եվ բնակչությունը պաշտպանության նախարարություն կարդալով չի նախապատրաստվում ներկուստ, ասենք, ոչ մի ակտիվ գործողությունների, ուսանց հզոր պաշտպանության բանակում ենք, պաշտպանությունն է գլխավոր ֆունկցիան, ենթագիտակցության մեջ կամաց շերտավորվում է մնում է։ Դա այդ նույն Արարատ բանն է։ Ես հիմա ոչ թե փորձում եմ որտեղ արդարացնեմ կամ մեղադրեմ, այլ ուղղակի վերլուծություն եմ անում։ Եթե Հայաստանի Հանրապետության զինանշանի վրա չլիներ Արարատը տասնյակ տարիներ, 88 թվականին 100-ից 500 հազարանոց միցինգներ չէր հավաքվի։ Դա միանշանակ։ Հայաստանի Հանրապետության գերբի վրա ունենալ բանը Արարատը նոյի նավակով ուրեմն ստիպեց սովետական միությունը քրիստոնեական թեմատիկան հանեն, մնա մենակ Արարատը, եւ այդ տասնյակ տարիներով Արարատը բերեց Զարթոնքի 60-ական թվականների մեջտեղ։ Նայեք, 47 թվականին, երբ որ Սփյուռքից մեր հայրենակիցները սովետական միության որոշակի ռազմավարական նախագծեր առաջ տանելու համար սկսեց խրախուսվել հայրենադարձությունը, փաստարցի դա հայրենադարձություն էլ չէր, արևմտյան հայերին
միգրացիան ապահովել դեպի արևելյան Հայաստան, որը փաստացի հայրենադարձություն չի, բայց որը կարար բերեր հայրենադարձության, որովհետև ասենք Թուրքիայի ձեռքից կարող է օկուպացված արևմտյան Հայաստանի հողերը վերցվեր եւ կլինեին օրինական, ոնց որ ասում է Հայաստանի վարչապետը, կադաստրի թղթի տերերը։ Ուրեմն իրանք քանի որ իրանց մոտ տասնյակ տարիներ հայկական գերբը չեն տեսել, իրենք ամենը пассив մասն էին 88 թվականի շարժման։ Ինչ բանով եմ ասում ամենապասիվ։ Ուրեմն իմ մի լավ բարեկամ հետազոտություն էր արել 96 թե 7 թվականին, դա փակ ինֆորմացիա էր, չգիտես խեր փակ, բայց ամենայն դեպս։ Ուրեմն 18 թվականից մշտապես իրանց աչքի առաջ Արարատ սարը ունեցող պետական զինանշանների, կնիկների եւ այլն, սկզբից անկախ Հայաստանի, հետո սովետական Հայաստանի, մինչեւ 48 թիվ 30 տարի է։ Այդ 30 տարի ավել գերբը աչքի դեմ ունենալը բերեց դրան, որ 48-ից 88 թվականներին ստեղ բնակվող Հայաստանաբնակ արևմտյան հայերը տոկոսային հարաբերությունով խառընտանիքների մասին չի խոսքը, խառընտանիքների բանը չի ուսումնասիրվել։ Ուրեմն արևմտահայերը, որոնք որ արևմտահայերի հետ են ամուսնացել եւ իրենց երեխաները չնայած ստեղ են ծնվել, ամբողջությամբ փոքրուց ամեն ինչը ստեղ են տեսել, բայց 30 տարի քիչ Արարատը տեսնելով իրենք ավելի пассив էին, քան ասենք մյուս բանը Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, սովետական Հայաստանի քաղաքացիները։ Նույն ձևով, եթե դու ռազմի նախարարություն ես անունը դնում կամ պատերազմի նախարարություն, բնակչությունը ավելի լավ է պատրաստվում ներքուստ, հոգեբանորեն մասնակցի այդ գործերին որպես ագրեսիվ քաղաքականության կամ պաշտպանական, ասենք, նույնիսկ ֆունկցիաների չէ, այլ զինվոր ոստիկանի, ժանդարմի ֆունկցիաներ կատարի աշխարհով մեկ, որովհետև չի բացառվում, որ սրա մյուս քայլը լինի քաղաքացիներին ապավինելը արդեն ժամկետային զինծառայությունը նորից արտնասնեն պաշտպանության նախարարությունում եւ ակտիվ պայքար դրա դեմ չգնա։ Ակտիվ պայքար չգնա բնակիչների կողմից։ Մենք լավ գիտենք, այնտեղ դեմոկրատներն ու բաները, կոնսերվատորները իրար բողազ ոնց են կրծում, ու նույնիսկ եթե մեկը ինչ-որ լավ բան է ընդունում, միջև իշխանություն չփոխվի, միշտ ասում են, որ էսի վատնա ու քարկոծում են, չգիտեմ, բունտեր են անում, այդ նույնիսկ լավ բանի դեմ, էլի։ Եվ բնակչությանը պատրաստում են նույնիսկ ոստիկանական ֆունկցիաներ կատարելու, բայց դրա համար էլ պետք է, որ այդ կամաց կաթացնես։ Օրինակ Արարատը հիմա որ հանում են, դա նշանակում է ոչ թե հիմա, ոչ թե այս սերունդը, ասենք, որը որ Արարատով է մեծացել, ընտանիքում Արարատի մասին խոսացվել է, այլ նույնիսկ երկրորդ սերունդը չէ, այլ երրորդ սերունդը կամ չորրորդը արդեն ամբողջությամբ կհաշտվի դրա հետ, որ Արարատը մերն է, բայց թուրքերի ձեռն է, այդ առաջին մասը դեմից դուրս գա։ Այսինքն ձեր ասածից ստացվում է, որ առաջին հերթին դա ժողովրդի բարոյահոգեբանական կերտվածքի վրա ազդեցություն ունեցող երևույթ է, այդ դեպքում ինչ ենք ուզում մենք այս քայլով անել, եթե դա թշնամիներին չի գրգռում եւ ավելի շատ։ Մենք թե Տրամպը, ես շեղեցի մերկում, բայց հարցը Տրամպի մասին է։ Այս դեպքում հարցը սրան է վերաբերում, մեր դեպքում, հա, ինչպես է ստացվում, որ ասում են դա թշնամուն գրգռում է, բայց փաստացի ժողովուրդների վրա ազդեցություն ունեցող երևույթ է ձեր մեկնաբանությամբ։ 100%, թուրքերը շատ անտարբեր են դրա նկատմամբ, ասեմ ձեզ, շատ վերին աստիճանի։ Ընդհանրապես անտարբեր են, ստե բանն այլ է հավելյալ հանգարց առիթ չտալ բանակցությունների,
բանակցության սեղանի վրա առիթ չտալ թուրքերին ասել ոչ, որ հանգարց թուրքը ինչ որ պահի չասի, то есть մենք ասելով Հայաստանի ռազմաքաղաքական եւ քաղաքական վերնախավը մաքսիմալ փորձում է մաքրի սեղանանենց իր հատվածը, որ ընդեղից sense ոչ մի բիծ չլինի, չերևա, կախվելու տեղ չլինի, ինչ որ հետաձգվի։ Ու դա ոչ վատ է, ոչ լավ է, դա այդպես են իրանք, ասենք, իրենց քաղաքականությունը վարում։ Բնական է մյուս իշխանությունները գալուց, ասենք, կարան վերանայեն այդ մոտեցումները, կարան ամեն ինչը հետ բերեն, նույնիսկ իրենք կարան ամեն ինչը հետ բերեն, ասենք, եւ Պաշտպանության նախարարությունը օրերից մի օր հաշվի առնի, որ Վարդանովը էշիպես զռում է կամ անապատում, ասենք, գոռացել արդեն մի քանի տասնյակ տարի, որ պատերազմում մշտապես պաշտպանվողը ոչնչանալու է։ Պաշտպանվողը օրերից մի օր դառնում է այն ասացվածքի մի հատված, որ ռագատկի քար դառավ սարի պես տղեն, ու բնության մեջ էլ է այտենց, երբ որ սարը անշարժ կանգնած է, ինքը օրերից մի օր քամիների, արևի, անձրևի, եսին փոթորիկների ազդեցության տակ կամաց դառնում է պլաժի ավազի հատիկ։ Պաշտպանվելը մշտապես սարսափելի, սխալ ճանապարհ է, սխալ։ Ու դրանից սխալ, ու պրիտոմ այն սխալն է, որ դաժե կարող է դու դրա ատվետքեն չստանաս, էլի։ Մեջը նույնիսկ ստորություն կա նման մշտապես պաշտպանվելու, որը մենք որդեգրել ենք, ես չեմ սխալվում, 93 թվականի նոյեմբերից, հոկտեմբերից նույնիսկ։ 93, ես հիշում եմ 94 թվականի ապրիլը, մայիսը, ես հիշում եմ։ Բայց 93 թվականի հոկտեմբերից մենք որդեգրել ենք մշտապես պաշտպանվելը։ Եվ էդի այնքան մեծ ստորություն է մեր կողմից, նաև իմ կողմից, որ ես ասենք դրա մասն եմ եղել, այդ մեխանիզմի պաշտպանական, ասենք, համակարգի ապագա մեր որդիների, թոռների, ծոռների նկատմամբ, որովհետև դու իրենց ես դարձնում պատասխանատու ես, քո պասիվ մշտական պաշտպանվելու հետ դու ժայռ էիր, ու ժայռես քեզ ոչ մի բան չի սպառնում, քո երեխեքին արդեն փայա հասնում, որ իրանք ասեն ես ժայռ եմ, բայց մի քանի հատ չեչոտ տեղ կա, թորներդ ասում են ես ժայռ եմ, արդեն լավ քարանձավոտ է, իսկ ծոռներդ արդեն չեն կարող ասեն ես ժայռ եմ, որտեվ այդ քարանձավներն են մնում, то есть բուբլիկն է մնում, բուբլիկը չի մնում, բուբլիկի անցքն է մնում, էլի։ Մենք շատ սխալ քաղաքականություն ենք վարում, քաղաքական ուղի ենք բռնել 93 թվից։ Ես չեմ ասում, որ մենք պետք է հարձակվենք, բայց նախահարցակ անընդհատ խոսացել ենք դրա մասին, բայց նախահարցակ չենք եղել։ Բացահայտ կուտակումներ ա տեղի ունեցել։ Իհարկե կարող պրովոկացիա լիներ, բայց քո հսկայական բյուջեի մեջից մի քիչ նորմալ փող, որ բողոքելու տեղ չունենան, հետախուզությանը տրամադրի։ Թող նորմալ ասենք, այդ ոնց է, մենք այն վաղ ոչ փող էինք ստանում, ոչ եսի ինչ էինք ստանում, ում ասես ունենք թուրքերի մոտ, որ մեր համար էր աշխատում։ Այդ ոնց է մենք դա կարում ենք անենք։ Իսկ այսօր չենք կարում անեն, անգամ երբ որ բացվում է ինչ-որ ագենտ, այն աղջկա մասին է խոսքը, այն որ վերջերս բացահայտվեց։ Մի անգամից աղմուկ, աղաղակ, արա բացել ես, վեկալ իրան ինչ պետք է, վերևերբով կարա, թող քո համար աշխատի։ Ոնց որ խելացի մարդիկ, ոնց որ թե արել են Արարատ Միրզոյանի հետ։ Ոնց որ թե, չէ, տենց էին ասում, որ ինքը երկու բան վերևերբով կա եղած, երկու երկրի ագենտ է եղել։ Որ ինքը մեկի համար ձև տված է եղել, մեր համար իրական, ասենք, հետախույզ է եղել։ Այդպես խոսակցություններ էթում են մերզավեցը, որ բացահայտում արեց հայ հետախույզի փաստացի Միքայել, չգիտեմ ինչանը, նախկին Հռոմում, թե Վատիկանում դեսպանը։ Այդ ձևի մի բան դարձներ, իսկ քիչ են դարձնում, որտեղ նորմալ բյուջե չունեն, հետախույզությունը ոստիկանական ֆունկցիաների համար բյուջե գտնում են։
Հետախուզականների համար չգիտես այնքան էլ չէ, որովհետև մենակ բյուջեի պակասով կարան բացատրեմ նման հիմար պահվածք, որը դրսևորեց ԱԱՑ-ն, այդ աղջկան բացահայտ ձերբակալելու բանի ուրիշ ձևով ես էդի չեմ հասկանում։ Չի կարելի ուրիշ ձև ընդունել, հավատացեք էլի։ Ես հայկական անկախ Հայաստանի այդ ֆունկցիաների ակունքներում եմ կանգնած եղել, էլի, ես գոնե մի երկու բանը տեղից հասկանում եմ։ Չի կարելի տենց անել։ Ու մենք էդի կարում էինք անենք լրիվ գոլի էնտուզիազմի վրա, չպլախ էնտուզիազմի վրա։ Իրանք փողով չեն կարում անեն, որովհետև արդեն մեծ փողն է աշխատում։ Մեծ փողն է աշխատում ու հետախուզությունը պետք է մեծ փող ստանա։ Դե որ մեծ փող ստացավ, ուրեմն հետախուզությունը պիտի բացահայտի պրովոկացիա թե իրական հարձակում է։ Սադրում են, որ դու ագրեսորի պատկեր ստանաս, թե իրական կուտակվել են, որ հարձակվեն։ Կուտակվել են հարձակվելու խփի, նախահարձակ եղի, խփի ու պլաններ ունեցի, ասենք, միջև Քրիապ դուրս գալը, միջև ասենք Վանալճի ափերը դուրս գալը, գոնե նախնական փուլում, երկրորդ փուլում արդեն Անկարաբան sense բաներ։ Ունեցի այդ ծրագրերը բան արա մարզի ուղեղդ, զորքերդ, համապատասխան զրահատեխնիկա ունեցի, ես մեռը ասելով ասենք, պիտի սահմանամերձ տարածքներում մարդիկ էվակուացիոն պլաններին համամասնակից դառնան, պետք է լինեն նախագծեր, որոնց որ բնակիչը ծանոթ է, որովհետև մի քանի անգամ վարժանք արել։ Հենց նույն Կիրանցի եւ ասենք հարակից գյուղերի մասին էր խոսքը այդ վաղտ։ Ու ես դրանից հետո էլի եմ կրկնել։ Հետ ոնց է թուրքը հենց դեմ դիմաց Մազամլու գյուղում էդի անում է։ Առեսօր, ամիսը մի անգամ վարժանք անում բնակչության հետ։ Երեկոյան հավքում տանում է, հետո վիվիշկա ցերեկով հետա բերում։ Այդ ոնց է թուրքը անում է, թուրքը մեզանից ուրեմն վախում է, կարող է ինքը մտածում է իր բնակչության մասին, իսկ մենակ մենք ասում ենք դե խաղաղություն է։ Իսկ մենք ասում ենք, մենք մտածում ենք բնակչության մասին։ Մենք ասում ենք, իսկ իրանք իրական են մտածում իրենց բնակչության մասին եւ համապատասխան գործողություններ են անում։ Մենք չի գաղտնիք են բացում, էլի ասենք, դա մեր այդ հարակից գյուղերի բնակիչները տեսնում են, որ եկան մեքենաները, հոպ, հոսանքը կորավ թուրքական գյուղում։ Մի քիչ հետո մեքենաներից ձեներ լսում, հեռանում են մեքենաները, կիսաթաքնված, ասենք, ֆարերը, որ թեթևա բան անում։ Հետո ցերեկով հետ են բերում։ Դա կոչվում է վարժանք։ Պատերազմի դեպքում ինքը թե բնակչի կորուստը, ասենք, նվազեցնելու է նման վարժանքների շնորհիվ։ Մենք խի նման բաներ չենք անում։ Ով պետք է անի։ Այսինքն ոչ պաշտպանական պլաններ ունենք, ոչ հարձակողական այս դեպքում։ Պաշտպանական պլաններ ունենք, բոլ։ Այն որ sense փաթաթում ես, այդ բանը հետո ծխում ես։ Սիգարետը արգելվում է, դա կամած այդ պլանը ի հայտ է գալի, որ սիգարետը արգելում են, որ դա բան անեն, էլի, առաջ բրթեն։ Ամենայն դեպս հանել են ոնց որ արգել կանեպ մշակելու։ Հետո ուրիշ բան ես չեմ տեսնում դրա մեջ։ Դա անհեռատես քայլեր է, դա թվում է թե բան է, բյուջեի էկոնոմիա է բան է, բյուջեն ավելի թանկ է նստելու վրա այդ քաղաքացին, որ ասենք զոհվում է մարտական գործողությունների ժամանակ, շատ ավելի թանկ է քո վրա նստում, որտեվ իր ամեն բեռը ընկնում է պետության վզին, կարող է այդ քաղաքացուն զինվորը լինի, քաղաքացիական լինի, այդ իր զոհվելու բեռը չվերցնենք մեր վրա, թող ինքը իր խորը ծերությունից կամ ասենք անզուսպ կյանքի ընթացքում հիվանդությունից, ասենք եթե մահանալու է անկողնում մահանա, որոշ գումար ծախսի, որ ինքը անկողնում մահանա, ոչ թե ասենք մարտի դաշտում կամ բնակավայրում ռմբակոծվելու ժամանակ, հարցունքում բյուջեիդ վրա գերածախսեր չի լինելու, դա կարելի է փողի վերածել ու գալ հասկանալ, որ մեծ էշություն ենք անում հիմա, մի քիչ փող չենք ծախսում
ու հետո կանելու ենք մեծ ծախսերի առաջ ու աշխարհը դեբիլ է, չէ՞, ասենք որ բանա ապահովագրություն է հորինել ամեն հարցում նավը պետք է մի 100 կիլոմետր բեր տեղափոխի բանա խորտակվելու դեմ ապահովագրություն անում պիրատներ կան տուջը հակա բանա ծովահենների ապահովագրության կետ է հայտնվում ասենք եւ գումարը շատանում է եթե ցունամիները շատանան հաստատ բան եմ ասում ցունամի կետել կավելանա որտեվ այն ով որ այդ ապահովագրությունը անում ուզում է փող աշխատի չէ բայց հետնել են մարդիկ ովքեր որ այդ վտանգները տեսնում են համաձայն են այդ փողը տալ մենակ թե ապահով իրանց վեշը տեղ հասնի նույն ձևով ախպեր մեր բնակչությունը ում ասեմ արա մեր բնակչությունը պատրաստ է իր ապահովագրական վարձերը տալ վարձերը դա բառացի մենակ փող մի հասկացեք բնական է ասենք ես մենակ դրա հետ չեմ ես նաև դրա հետ եմ մենակ թե ապահովում իր երեխեն մենակ թե ասենք երեխուն ընտանիքի անդամներին բան չպատահի եթե հնարավոր է նաև իրան բան չպատահի այդ ամեն ինչի վրա աշխատել է պետք ոչ թե մի հատ նախագիծ ես գժվում եմ երբ որ միտեղ տեսնում եմ բանը մուտքի մոտ շենք եմ մտնում ինչ որ օֆիսային մեկ է տենում եմ էվակուացիոն պլան գրեթե միշտ եթե գոնե մի քիչ հարաբերություններ անենց աղում հետ այդտեղ տեսնվում եմ որ կարամ է թույլ տամ ինձ այդ հարց տամ ասում եմ ես պլանով ինչ որ վարժանք ինչ որ բան միշտ ոչ մենակ դրա համար այդ բանը մեծ հսկա շենքերի տերերը որ լավ փող են առնում արենդա տալ մենակ դրա համար իրանց կարելի ասենք ծննկացնել տուգանքներով բերել են դրան թող ստիպողական իրանց արենդատորներին չես ուզում արենդատոր ջան այդ հալուես ամենտեղ նույն բանը հանդիպես վարժանքներ էվակուացիայի բարձրարկ շենքի երկրաշարժից բանից ահաբեկչական գործոնը հեսա շատանալու է եթե թուրքերը շատանան ստեղ ահաբեկչությունից է ուրեմն կարա բարձրարկ շենքը թող մի հատ բանա Նակատոմի շենքի վրա հարձակման գեղարվեստական ֆիլմը նայեն գրեպկի արեշիկա կոչվում այտենց էլ է լինում փող թալանելու գործեր էլ է լինում այնտեղ բարձրարկ շենքի ժողովուրդը կարա տուժի էլ չեմ ասում ռմբակոծություն դա բարձրարկ շենքի մասին է խոսքը իսկ բանում սահմանին մոտիկ բնակավայրերը այնտեղ էլ թուրք ավելի շատ ռմբակոծություն կամ մնացածը то есть տոկոսային ավելի շատ ընդ է Շնորհակալ եմ պարոն Վարդանով հետաքրքիր զրույցի համար այո մեր եթերաժամանակը մոտեցավ իր ավարտին իսկ ես մեր ռադիո լսողներին ու ռադիո դիտողներին հիշեցնեմ որ եթերում հետախույզի օրագիր հաղորդումներ իսկ մենք կհանդիպենք հաջորդ ուրբաթ Ստեսություն